Hier ist nur etwas Kaka. Und ich sehe, wenn er dann wieder geht, Դուք վարձան կազմից ընդհանրապես այո ինչու ես կարծում եմ որ իմ սեփական մոտիվացիան երբես ավելի մեծ է քան վարչության անդամ իսկ եթե մի երիտասարդ այնտեղ կլինի որը որ նրանք ունի մոտիվացիան ապա պետք է ընդհանուր գործի մասին պետք է դասեր ես տենց եմ կարծում մեկ երկրորդը ես ներքապես ստեղծագործական բնակավարի ներկայացուցիչ եմ եւ այն սահմանափակումը որը որ ունի եւ որը միանում է վարչության անդամը ես կարծում եմ դեռ իմ ուժերից վեր է միգուցե ես ինքնադաստիրակվեմ եւ կարողանամ